բանզակարյան, դուք միացել եք հացադուրին, որ հայտարարվել է, ինչու եք կարծում, որ սա հենց այն ճանապարհն է, որով հնարավոր է հասնել գյական փոփոխություններ։ Սա ճանապարհներից մեկն է եւ կյանքի փորձն է ցույց տվել 88 թվականին, երբ որ մեր ազգի մարտավորականները 80 տարեկան Վիկտոր Համբարձումյանը, Զորի Բալայանը, Սոս Սարգսյանը, Սիլվա Կապուտիկյանը, մեր մտավոր ուժը, մեր հարգվածները իհարկե այդ մեծամեծի հետ համեմատվել չի կարելի, բայց երբ որ նրանք գնացին այդ ծայրահեղ քայլին, նրանց օկը ժողովեց հենց բազմաշերտ այն զանգվածը, որը եւ կատարեց այդ կարևոր փոփոխությունները երկրում, հա, ձերբ ազատվեցինք սովետական իշխանությունից, հետո հաղթանակ, այդ ամեն ինչի սկիզբը դրվեց հենց այդպես, եթե հիշում եք։ Հիմա կոչի արվել մտավորականությունը մեր գիտնականներին, հայտնի հայերին եւ բոլորին, եւ սոկան քաղաքացիներին, ինչպեսին հանդիսանում եմ ես, որպես մտավորականության նաեւ ներկայացուցիչ, իմ համեստ փոքրիկ ներդրում է, եթե ունեցած ունեմ, նորից եմ ասում, առանց համատվելու որևէ մեծամեծի հետ, որպես ՀՀ քաղաքացի եւ ցավոք սրտի իմ ֆիզիկական եւ առողջական վիճակը չերում այս պահին, ինչպես առաջ երիտասարդ ժամանակ եմ արել, այլ կերպով պայքարելու, ես ընտրել եմ այս պայքարձևը, հենց հիմա իմ երկու աղջիկները եւ կինը Խանջան փողոցն են փակել, այսինքն պետքա բոլոր միջոցները կիրառել եւ ընդհանուր համազգային ընդվզումը ոտքի հանել, սա միջոցներից մեկն է եւ շատ լավ կլինի, որ մտավոր ուժը հավաքվի այստեղ։ Հա, հիմա տեսնում եմ ես արդեն գրառումներ պարակտիչ այդ, հա, այս աղկոտների միջոց է եւ այլն, ախպեր ջան, այդ ասողները թող հիմա իրանց չվախկոտ ձևով պայքարեն, հա, 80 տարեկան գիտնականը, չգիտեմ, 70 տարեկան դերասանը եւ այլն, եւ այլն, նրանք այս կարող են անել, հավաքվել այստեղ, մտավոր ուժը, էլիտան, մեր միտքը հավաքվի մի կետում եւ արագություններ գտնենք եւ այդ համազգային ընդդումը սկսվի եւ համազգային եւ համաժողովրդական ճնշման տակ արագ հեռացվի այս հայագործան, հայադավ, ազգդավ, ազգակործան թշնամի իշխանությունները եւ դա է պատճառը, որ ես այսօր այստեղ եմ, քաղաքական ուժի ներկայացուցիչ չնայած հայտարարել, բայց ոչ որպես կուսակցական շարժում, ոչ որպես իրենց կուսակցությանը միանալու, այլ սա համազգային կոչ է, համաժողովրդական կոչ է եւ այդքան է։ Բանզակարյան, այսօր Հայաստանի անկախության օրն է, գիտեք, որ այսօր Արցախի ղեկավարությունը եւ Լախում հանդիպում էր Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, ինչ կարող եք ասել, մենք ծեր գնահատմամբ վերջնականապես ենք կորցրել Արցախը։ Ուրեմն դուք պատկերացնում եք անկախ երկրում այդ երկրի 120 000 քաղաքացիների կոտորեն եւ այդ անկախ երկիրը իր իշխանությամբ հայտարարի, որ ինքը ոչինչ չի ձեռարկելու, ինչպեսի որ անկախության մասին են խոսում, հա, այն 120 000 քաղաքացին Հայաստանի, որ պիղատոյի նման ձերքերը լվացել, ասում է, դե ինչ անում եք, արեք ձեր գլուխը, եւ ենթարկվում է այլ պետությունների հրահանգներին, կատարում է այլ պետությունների կամքը, ունենալով պաշտպանության նախարարություն, հրաժարվում է գնալ օգնելու իր քաղաքացիների կյանքը փրկելու, նույնիսկ ընդունելու, ինչ անկախության մասին մենք տոն կարող ենք, եր մեր տոները եկավ սևացրեց, դա հենց այդ գլոբալիստ սիոնիստների քաղաքականությունն է, որը սրանք վարում են եկած օրից, եւ այդ սիոնիստական այդ քաղաքականությունը վարելով, նրանք ընդհանրապես նպատակը, գլխավոր նպատակը հայկական պետականության վերացումն է, որտեղ նման դավաճան սրիկաները միակ ճանապարհը գտնում են այսօր, ցայգնոտի մեջ են իհարկե, դա պետականության վերացումն է, չկա պետություն, չկա պաջող համակարգ իրենց։ Եթե հայկական պետականությունը ասեն, ով է դատելու Նյումբերգը կամ եւ այլն, որտեղ է տեղի ունենալու, եւ դրա համար նրանք այդ ճանապարհի համար արդեն հասկանալով, որ կորցնելու ոչինչ չունեն, գնում են ամեն անօրինականության, ոտնահարելով մեր համադրությունը, մեր Հայաստանի անկախության հռչակագիրը դերևս այսպես ոտնահարված չկար, այսինքն Հայաստանի քաղաքացին պաշտպանելու պարտավորությունը, որ վերցնում է Հայաստանում իշխանությունը, դա
առաջին երեի անկախության բաննա, չէ, ոնց որ օրինակնա։ Եթե դու հրաժարվում ես, ասում ես, դե լավ, սպանում են, սպանեն, քշում են, թող քշեն, հանձնում են, թող հանձնեն, մենք խեղճ ենք, մենք մեղք ենք, մենք եկել ենք ստեղ, դու որ ոչ խեղճ ենք, ոչ մեղք ենք, պայքարելու ենք եւ կոչ ենք անում, որպեսզի միանան հայտնի աշխարհահռչակ հայազգի ներկայացուցիչներ, մտավորականներ, դասախոսներ, մարդ, ովքեր որ այսօր այլ ձևով չեն կարողանում, մենք չենք ժխտում մնացած պայքարի ձևերը, ովքեր ունակ են, ովքեր մեզ վախկոտ կանվանեն, թող իրանք քաջարի մարտեր վարեն, մենք էլ ուրախանանք, իսկ ովքեր որ գտնում են, որ այս ձևը հնարավոր է հասնել նպատակներին, թեկուզ միտքը միտեղ հավաքելով, ժողովելով և հայահավաք ժողով անելով այդ մտավոր ունակությունը օգտագործելով, հայի միտքը իրական օգտագործելով, որի դեմ խաղ չկա, ժողովրդական լեզվով ասել, հավաքի միտեղ է ուժը, եւ հետո այս բոլոր այս պայքարի ձևերը կմիանան մի ընդհանուր պայքարի եւ համազգային համաժողովրդական պայքարի միջոցով դուրս կշպրտեն այս ապազիներին։ Պատերազմ հրահրելու մեջ, ասելու են, դուք ներքաշում եք մեզ պատերազմի մեջ, չեք վախենում, մտավախություն չունեք, որովհետև հիմա, երբ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ մենք չենք միջամտելու, դա հենց այդ պատերազմից խուսափելու փորձ էր, Հայաստանին չնքաշելու։ Ուրեմն, մենք այս քաղաքականությունը վարելով խուսափեցինք 2020 թվականի պատերազմից, իսկ հիմա մենք խուսափեցինք այս գենոցիդ և էթնիկ զտման պրոցեսից։ Արդյոք պատերազմ չի այսօր մեր դիրքերում, արդյոք թշնամու զորքերը մեր տարածքներում չեն, հենց Արցախի մասին չխոսում, խոսում եմ Հայաստանի Հանրապետության։ Ուրեմն տեսեք, միչև այսօր Ադրբեջանը չի հանդգնում հարցակվել վերջնական Հայաստան, նրանք չեն թաքցնում, ասում են Երևանն է մերը, չէ՞, Ադրբեջանի հող, այսինքն ինչի մասն է խոսքը գնում։ Հիմա իրանք վախենում են մերը հարցակվեն, որտեվ երբ որ հարցակվեն Ջերմուկում, Սյունիքում եւ այլն, իրանց հետևում մեջքին 120 000 հայ կա, որոնք ստեղի իշխանավորների նման անտարբեր չէին մնալու։ Այսինքն Ադրբեջանը եթե հարցակվի Ջերմուկի հետ գծի վրա, նրանց հետևում արցախցի 120 000-ն է, ու մանուկ էլ կան մեջները, բայց մեկ է, հայերը, և այդ վտանգը իրենք հիմա չեզոքացնում են, իրենց թիկունքը մաքրում են այս ազգադավների հետ միասին, որպիսի կարողանան առանց խոչընդոտի հարցակվել Հայաստանի վրա, այսինքն մենք ոչ թե պատերազմ ենք հրավիրում, մենք փորձում ենք կանխել այդ պատերազմը, պատերազմը սկսված է և քայլ այլ քայլ միանում է մեր մոտենում է մեր տներին։ Եթե ինչ-որ մեկը մտածում է այսօր Վարդենիսից ինքը տեղ փոխվեց Արմավիր, ապա փրկվեց, սուտ է, Հայաստանի հետ քարտեզը բացեք, գլոբուսը նայեք վրան, տեսեք չափը, երբ տեսեք այն անտարբերությունը, որ այսօր դրսևորվում է մեր նկատմամբ համաշխարհային, հա, ասենք Կոսովոյի մուսուլմաներին ոնց վազեցին փրկելու, չէ, մի ուրիշ տեղ սրանց փրկելու, նրանց փրկելու, հիմա տեսեք ոչ մեկ մատը մատին չի տալի, ինչու, որտեվ պետությունը ներկայացնողները առաջինը իրանք են հրաժարվել և չեն օգնում, եթե քո տան վրա հարցակվել է հարևանդ, դու տղամարդ հալով չես պաշտպանում, դուրս ես գալիս ուրեմն մտքի դռից և ասում ես, դե ինչ ուզում են թողանեն, մենակ հարևանիս հետ խաղաղություն լինի, այսինքն դու թույլ ես տալի հարևանը մտնի քո ընտանիքին ինչ ուզում անի, մենակ թե քեզ մորթապաշ շանը ոչ մեկ ձեր չտա, դա պատերազմ չի, դա վտանգ չի, մենք պատերազմը փորձում ենք կանխել, որտեղ պատերազմը անխուսափելի է, երբ որ մենք ասում ենք, որ Արցախի հայ ջնջումը, հայերի ուրեմն տեղահանումը անխուսափելի է, մեզ ասում են հրահրում եք, հիմա էլ ասում են հրահրում եք, ով ասում են, նա ինքը հրահրող վախկոտ, այսինքն ինքը այդ նույն սիոնիստական ծրագրի կրողը,